Es erexu, es erexu kohkin zoranas, zoranas. Es erexu kohkin harpats molervats horti ayatskov mart chtenam. Dok martkayin patasxanatvutyun ek kerem da hamar. Shnorki mecha. Hunanyan nergayanumem. Yes Hunan Povosyani hetelem khosatsel. Բայց մի բան ձեզ հարց եմ տալի, ինչի պիտի հասներ այս աշխարհին, հարկելի Գասպարյան։ Դուք եք հայ։ Հենց պատասխանը գտնեմ, քո հետ կտիսվեմ։ Դե հիմա պիտի լսեմ, որ ես գնամ եմ հարկելի Գասպարյան։ Ես կտիսվեմ, ես պատասխանը չգիտեմ։ Хорошо։ Ինչո՞։ Ես քիչ են աղբանում։ Բարև ձեզ, ժողով։ Ո՞նց է։ Ինչ լավ է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, գուտե՞ք։ Չէ, առողջության չի ստացում։ Շնորհակալ եմ, հոգի ջան։ Չէ, հոգի, շնորհակալ։ Ապրես, շնորհակալ։ Հայ, ներվացներին կոնչի, կոնչի։ Դուք ինձ չեք հոգերեք լավ։ Եթե արվում է ակցիա, եթե մարդիկ իրենց պահանջներ ներկայացնում, ավելին սոցիալական պահանջներ ներկայացնում, դա ընկալման փիլիսոփայությունը կա, մեր մեջ մենք նույն քաղաքացիներն ենք, և քաղաքացուն մեզանից պաշտպանելու հարկ չկա, մենք ենք պաշտպանում քաղաքացուն։ Երբ քաղաքացին օրենք է խախտում, դա վերացում արդեն չէ քաղաքացու այդ պարագայում, այսօր մյուս քաղաքացիներին է խանգարում։ Ոստիկանությունը փիլիսոփայորեն է մոտենում, հա, այս երևույթի, որը տեղի ունենում, հա, մարդիկ եկել են, խնդիր են բարձրացնում, սոցիալական խնդիր են բարձրացնում, լուծում են ուզում, ստանալ, այստեղ մենք խնդիր չունենք, բայց երբ դրա տակ խաժամուժ է մտնում, երբ դրա տակ զինված մարդ է մտնում, դուք հասկանում եք ինչ են նշանակում, երբ հանկարծ մի արկածախնդիր, մի կրակոց, մի քար, մի ոստիկանի գլխին մի մարմնական վնասված։ Այդ ժամանակ աշխատում է մեխանիզմը, դա վտանգավոր իրավիճակներ է։ Երեք նաև ձերողությամբ նետացին պարան ոստիկանը։ Ոչինչ, ես պատրաստ եմ, կա քարերը նետելու և քարերը հավաքելու ժամանակ, ինձ մի խնդիրը, ես դրանցով անցած մարդ եմ, ոչ միայն քարից, այլ գնդակից։ Եվ ես այն ռիսկային մասնագիտության տերմարդն եմ, որ այդ անընդհատ պատրաստ եմ ամեն ինչի, այս պատրաստ եք հավաքածի, չի կարելի, եթե մենք մեր երիտասարդներին այստեղ հավաքել ենք, չի կարելի հանդուրժել, դու այդ երիտասարդներին պխտորեն այն մարդիկ, ովքեր այս երկիր ես քաղաքը չեմ սիրում։ Ձեր կարծիքով, այսինքն երիտասարդներին պխտորում են գերտերությունները, երեք ձեր խոսքերում նման։ Ոչ, ես այդպիսի հայտարություն չեմ արել, ես արել եմ բացառապես հետևյալը, որ այդ և ես պարագաներում կան գերտերությունների խնդիրները, ինչ մասնիկները, այո, գերտերությունները հզոր են, կարող են մեծ ռեսուրսներ ունեն, մեծ հնարավորություններ ունեն, նրանք կարող են իրենց թույլ տալ խաղալ, մենք դրա իրավունքը չունենք։ Արտասահմանյան լրատվամիջոցներն են նշում, որ այստեղ նա չգիտես արտասահմանյան գործակալներ օգտվեցին։ Քանի մարդ ենք այստեղ կանգնած, կրկնապատի մի քանի անգամ բամբասանք և խոսքերի ուտրացիա,
ուղակի հարցազրույցի պարագայով արդեն եւ ստիա վերացում փոխվում աշեշտադրումները։ Դուք պատկերացնում եք, մենք ստեղծագործ ժողովուրդ ենք։ Այս ֆոնի վրա ուղակի որ դուք եք երեք գերդերությունների մասին հիշեցրեցիք, ինձ թվաց զգալով մի տվյալներ ունենք, որ իսկապես ես ազգային անվտանգություն չեմ, ես ոստիկանություն եմ, ես մարդ եմ, մենք մարդիկ ենք, որ կանչված են այս երկիրը պահելը, հա, դու մեկը միսին չսպանի, մեկը միսին չգողանա, չթալանի, այլ ընդդակություն չանի, հասարակական կան պահպանի, հա, Не, ну давайте с меня, я к нему. Пан Воскам, а если пан Телевес Бодрин это так с моим Воскам, потому что стекан с ним за это сейчас пили сапарин, и это не сапарин. Нара вори ничего, пан иду к этому спасам. Հաղակակիր ձևով եւ ոստիկանությունը ստիպած ոստիկանության հերթը չի հասնում։ Հավանաբար դուք եք քննարկում ցանկացած ցանկացած ոստիկանի ցանկացած ոստիկանի երազանքը։ Ոնց որ ցանկացած զինվորականի որ չի ուզում, ամենաշատը զինվորական, ամենաշատը մենք չենք ուզում պատերազմը քաշվել։ Դեմ դա ուղղակի կապված ավար։ Կատրում Սերսաքսյանը պես փիլիսոփայան է մոտ։ Հիմա դուք հասկանում եք մենք անցանք ուշտրում։ Դե ամեն դեպքում դուք էլ քննարկում եք իրեն, չէ՞ ստեղ։ Դե իրող իրավիճակում եմ եւ իմ այս մոտեցումները որոշակի հիմքեր են ունենում, չէ՞։ Այսինքն փոխհամաձայնեցված եք։ Դուք գալիս իմ դիազորիչներից, ամաներից։ Ես ոստիկանական գործնություն եմ ծավալ։ Կա օրինակ խախտում, ես դա պետք է ասեմ, չկա օրինակ խախտում, ես սպասարկում եմ, որ հանկարծ ոչ մեկ իրաց չհանգստացնի, շատ տարական է եւ շատ հասարակ, եւ ոստիկանների մեջ սադրիչներ չկան, ես պաշտոնապես հայտարարում եմ, ոստիկանության մեջ սադրիչներ չկան, ոստիկան սադրիչը չի կարող գործնություն, այնպես հասկացություն չի կարող լինել։ Եթե քաղաքացիական համազգեստով ոստիկանը ինչ որ սխալներ դրսևորումներ արել, տեսնում եք ինչքան դառնարական։ 1000 դեպք ֆիքսած է։ Ես կգտնեմ, ոչ չի, դա ինձանից է դուրս գալիս, ձեզանից դուրս չի գալիս։ Պարոն Գասպարյան, նաև նշվում է, որ կառավարության որոշման պարգելված է քաղաքացիական հաշտով ոստիկանների ներքը։ Դա որոշում չկա, հեքիաթներ։ Կա դա, պարոն Գասպարյան, եւ նաև օրենքով է դա արգելված։ Չկա այդպես օրենք։ Да. Извините, можно короткий комментарий? Синхронно с ростом этих женщин. В каком процентном соотношении? 1:3. Пожалуйста. Один – это мы. Նրանք նշեցին, որ մաշտոցի փողոցը պարզապես երթով եկել են եւ ոստիկանները։ Չկա այդպեսի բան, հենց իմ զայրույթի պատճառը դա է։ Հենց փոթով փոխանցել են խոսքերը։ Թող փոխանցեն։ Չէ, ես նկատեմ իրենք են դա։ Հենց իմ զայրույթի պատճառը նա էր, որ մեքենաներով, հա, այդ ժամին այս քաղաքում իրանք չեն մենա։ Здравствуйте, Артур. Мы видим, что сейчас протестующие, в первую очередь, пресса окружили начальника армянской полиции Владимира Гаспаряна. Вот он сейчас вышел лично проверить, как ситуация на проспекте Мартина Баграмяна. Дело в том, что сегодня два броневика здесь появились на улице, и сразу появились вопросы, сколько цели они стоят, эти две белые машины. Сейчас вот, мы видим, что глава местной полиции отвечает на вопросы армянской прессы. Сейчас в прямом эфире зададим ему этот вопрос, узнаем, для чего уже здесь появилась новая техника, для чего стягивается сюда усиление. Я отмечу, что представители полиции здесь немного, но техники здесь побольше. Владимир Сергеевич, здравствуйте. Расскажите, пожалуйста, два броневика сегодня появились. Расскажите, для чего их сюда пригнали? Это специальная техника. Это техника, которой владеет военная полиция.
Естественно, это наш рабочий инструмент. Вы накануне поклялись, что разгонять бедную демонстрацию не будете. Вчера обещали, что сдержали, как сегодня. Мы всегда держим свое обещание. Это мой народ. Я их защищаю. И от нас не надо защищать народ. Это мой народ. Это мой народ. Ну вот вы лично будете контролировать каждый день? Я всегда лично контролирую. Спасибо вам большое. Armaskan apetta askın arasını örnedi de tek alalım. Hayır. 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 Armaskan'ın gerekli kenkani pati masnakisleri birayı kutlavum. Սապուկյան կոչ էի կանում, այսինքն ինչ է կարծում եք, կենթանի պատ արդյունավետ չի։ Ես կարծում եմ, եթե որպես դեկորացիա է ֆիքսվելու համար։ Ժողովուրդ, ովքեր որտեղ մենք ասել, ի՞նչ է։ Իսկ եթե մարդը մի եթե դեկորացիայի համար է։ Իսկ եթե մարդիկ եկել են սրտասարության և ուզում են ինչ-որ ուղղակի լուծել, ուրեմն պետք է գոնե իրենց փորձը, իրենց խարիքը, իրենց կենսագրության փորձը տալ են երիտասարդներին, որպեսզի երիտասարդների մեջ տարիչները չմտնեն, որպեսզի ոչինչ չխառնեն, որպեսզի չլինի անցանկալի երևույթ. Այսինքն այս օրերի ինչ ցույց տվեցին դեկորացիայի համար այդ կենդանի բանը։ Տեղ-տեղ Ha mali. Mali kari. Kapı yarı. Asla. Bu mali kız mı arası bir daha görüyor bunu bir postu. Hoş bir dost. Hay zaten. Hoş bir dokunu sonuçta. Ezor hangis tatsek, şapatora hangis tanorera, koşmak bir, çiğ patrastum, bahar sne, tanesi inşallah. Kes kartım var, raspatoga, çiğ denem, sal kayyada. Aş şapat kirak yoruz ne? Zreliş ne budu? Aş şapat. Hangi tanesi kimce, inşallah orina kapınlar çiğne, bozuk olmaz. Hayır. Ասենես ոչ Երանոսյանը տեսախցիկը կոտրեց հա ուզում եմ ոչ լրատման միջոցները ավելնորդ սրումներ չանեն հա ինձանից լսեն ես ոստիկանական զորքերի վերաբախշում եմ առել եւ հրապարակում լինելու եմ ջերմանիա եւ լինելու եմ հաճույք մի անհանգստացեք, ոչ մեկի չենք պատրաստում շրջապատել, ոչ մեկի չենք պատրաստում գրել, դա արվում է միայն նրա համար, որ եթե Երևան քաղաքի
այլ փողոցները հատվածն էր, հանկարծ հակվել, մենք շատ խիստ կոնկրետ տեղային օպերացիա ենք մշակել եւ շատ խիստ ենք դիմելու։ Բաղրամյանը դա այսպես է ընդունված ասել ժողովրդի սոցիալական ընդդրման հիմքի հետ, չէ՞, որը մենք հանդուրժում ենք պատվածը Երևան քաղաքի փողոցներից մեկը, բոլոր փողոցներից մեկը հանդուրժում ենք դնելով տրամաբանությունը։ Չի լինում հաղթումներ, մեր մյուս քաղաքացիներն էլ դա ընդունում են ինչ որտեղ, հա, եւ մենք լոյալ ենք ունենում, բայց ցանկացած ուրիշ տարածքի փակում ոնց որ երեք տեղը ունեցա, տեղում շատ խիստ պատժվելու է, շատ խիստ, որովհետեւ այս Երևանը մեր բոլորի Երևանը, եւ պարալիզացնել քաղաքը ինչ որ տխմարամտությամբ, թե իրազեկում եք, դա իրազեկում չէ, դա ոչ ստաբիլ իրավիճակ ստեղծելա, դա անպատժելիության իրավիճակ ստեղծելա։ Ես չեմ հանդուրժի, որ որևիցե մեկը մտածի, որ ոստիկանությունը ես երկրում, հանդուրժի անպատժելիության։ Մենք այստեղ անպատժելիության մտնոլորտ չենք հանդուրժում, մենք այստեղ մարդիկ եկել են սոցիալական խնդիրներով, դրա համար մենք հանդուրժում ենք։ Մարդ ոստիկանապետ հրապարակ աշխատում ազատության հրապարակ, ազատության հրապարակում են ոստիկանական այգուժերի հարցը։ Չէ, այո, ես հրապարակում բաց բոլորի աչքի առաջ կլինի դրցար մեր ձրճան մեքենա, կլինեն ոստիկաններ, մի անհանգստացեք, քանի դեռ խախտում չկա, այնտեղի խախտումը այստեղի խախտման հետ կապ չի ունենալու։ Եթե այստեղից մարդիկ կլինեն այնտեղ, նույն ճակատագրերը ճակատագրին կարժանան, այսինքն սիրենք մեր քաղաքը, նոր ջոկատ են անում բոլորին, նոր, չէ, ես ասեցի, չէ, վերադասավորում են նույն ուժերը, արտասահմանից, զինված ուժերից, այլ մոլորակներից, հատուկ տեխնիկա, հատուկ միջոցներ եւ լրացուցիչ զինվորական տիեզերական ուժեր չի տեղափոխվել Հայաստանի Հանրապետության տարածք, ոստիկանությունը իր ուժերի վերաբաշխման արդյունքում ուժեղացնում են հատվածում, որպեսզի արկածախնդիրները չանեն, իսկ եթե անեն, հազիջ ունեն լինել։ Պարոն ոստիկանապետ, այսօրին նաև այլ քաղաքներում են ակցիաներ տեղ ունենում։ Շատ զարգանում, հանգիստել ակցիա են տեղ ունենում, ոչ մի խնդիր չկա։ Չէ, ես հետ եմ ուզում։ Մեկ ժամը չասցի, երբ հանց տեղակայվեն է։ Երևի ժամը 15-16-4-ից ժամը։ Մի վախեցեք, մենք երկրի ոստիկաններն ենք, մեզանից պետք է վախենա օրի նախաղցը, հանցագործը, իրա պետք է վախենա։ Նախկին երեկովը դեպքերը չտասած վերիշելով, ոչինչ, վախկա։ Դա էլ դրա մեջ էլ մեր իրականության արտացոլում է դա, իսկ ինչ եք կարծում, որ որոշակի իրականություն կարող է լինել հասարակության S կամ N, հա, հատվածի մեջ, երբ դա չի կարող լինել ոստիկանի մեջ։ Նույնիսկ լրագրողական ոչ բոլորը սարքավորում են։ Այդ դեպքում նույնպես, այդ դեպքում նույնպես ոստիկանության արժեքը։ Մենք ունենք ոչ ազնի, ոչ ֆունկցիոնալ, ոչ գրագետ եւ այլն եւ այլն լրագրողներ։ Ուրեմն կանգնենք էլի։ Ունենք թե չունենք։ Ունենք։ Մենք ունենք ոչ լավ, ոչ գրագետ, ոչ պիտանի, ասենք նկարիչ, բայց չգիտես ինչի ծախում է նկարիչը։ Ունենք այդպիսի երևույթներ, թե չէ։ Այսինքն ամեն հատվածում մենք ունենք նման երևույթներ։ Իսկ ինչ եք կարծում, որ ոստիկանությունը պետք է ռոբոտ լինի։ Այստեղ էլ ունենք մենք այդ երևույթները, եւ լավը, եւ վատը, եւ ադեկվատը, եւ ոչ ադեկվատը։ Մաքսիմում փորձում ենք, որ ադեկվատ մարդիկ լինեն, բայց ունենք այն, ինչ որ ունենք, տղեր։ Մենք համեմատելու մեջ պետք է նայենք, ընթացքի մեջ պետք է նայենք, մենք պետք է նայենք կամքի մեջ, այդ ոստիկանությունը կամք ունի գնալու այդ ճանապարհով, թե չունի։ Չի կարելի ոստիկանին տարանջատել։ Վաղը նույն օրենսդիր մեր մարմնի ներկայացուցիչները, որոնք օրենքներն են ստեղծել, հա, եւ տվել են մեզ ոստիկաններիս, հա, որ մենք այդ օրենքով շարժվենք, եւ շատ ժամանակ պահանջում են, որ, այ գիտեք,
դուք այս կամեն օրենքը չեք կատարում, հիմա վաղ ինձ կարող են մեղադրել պաշտոնական անգործունեության մեջ։ Ուրեմն իրանց ստեղծած օրենքը ես խախտել եմ, բայց իրենք եկել են, կանոնը ընդ ասում են մի խախտի, ես թե շատ լավ եմ ասում։ Եթե պատասխան։ 5 օրը արդեն խախտում եք իրենց մշակած օրենքը, որը դուք ստեղծել եք։ Հասկանում եմ։ Իսկ ես կարծում եմ, որ համոզում եմ, որ այն ինչ պետք է արվի, պետք է արվի միայն օրինական ճանապարհով։ Լսեք, մենք ուշ թե շուտ գնում պետք է հասնենք դրան։ Մենք պետք է, մենք եթե զարգանում ենք, պետք է զարգանանք այդ ուղղությամբ, իրավապաշտության եւ այլն, հա։ Եթե մենք այս ընթացքում սկսենք այստեղ պետք է օրենքը աշխատացնել, այստեղ պետք չի աշխատացնել։ Անկախ դրանից միևնույն է, ինչ որ տեղեր դա տեղեր ունեն, բայց մենք ղեկավարանք են փիլիսոփայության, որ մեկը բան չի փոխվել, հենա այն մի օրինակը, մի օրինակը, մի օրինակը, էսել ատենցիոն ունեն։ Այդ մտածելակերպով, այդ փիլիսոփայությունով ոչինչ վերջ չի ստացվի։ Կարա 1-2-3-ն էլ արդարում, բայց դա չի նշանակում, որ 4-5-6-ն էլ պետք է անարդարը լինի, հասկանում եք։ Մենք պետք է կարողանանք սովորել հասարակությունը զարգանալ, մեր երեխեքը մեծանում են։ Մենք աշխարհի մեջ ենք։ Եվ այս զարգացումը մենք ճիշտ պետք է ապրենք։ Սա չէ, միջազգային կառավարությունից ոնց է ամեն ԵՊԴ դեպարտամենտը վերջնականության մասին պատասխան տվականին։ Սա փոքր ոչ գնահատականներ են, չէ՞, մասնավորապես ոստիկանականներ։ Այսպես կոչ նշելով որ ոստիկանական բաժանմունքներում բռնություններով ցուցմունքներ են կառնակում գործել։ Լսեք, շատ անկեղծ եմ ասում, հարգելով բոլորին այդ նաև, հա, այդ զեկույցի հեղինակներին եւ բարձր եմ գնահատում այդ ամեն ինչը, բայց ես իրանցից լավ գիտեմ իմ համակարգը, ընկերությունները եւ իմ առած աշխատանքը։ Շատ լավ են անում, որ գնահատական են տալի, ուշադրություն դարձնում ենք նաեւ դրան, բայց երբեք ես չեմ ղեկավարվի ուրիշի կարծիքով, երբ ես գիտեմ շատ ավելին իմ համակարգի մասին։ Արմոստ կանդրել։ Փիլիսոփայորեն եմ մոտենում կարծիքով։ Եթե չեք սխալվում, սա ձեր խոսքերը չեն, ոչ մի պաշտոնյա չպետք է երկար մնա նույն պաշտոնի։ Իհարկե։ Դուք արդեն տևական ժամանակ են նույն պաշտոնին։ Իմ բնավորություն է, հասկանում եք։ Այսինքն չեք պատրաստվում։ Նո, դա ես չեմ որոշում։ Մեր մեջ ասած, ես բավականին արդեն ծեր եմ։ Բայց չեմ օգնում։ Չգիտեմ, ես երբեք ոչինչից կարճատ չեմ ասում։ Ուր գնաց։ Ես Բողոսյանն ասում եմ, հետո ինքը պատասխան հետ։ Ինքը մտածավ թե մենք խոսենք ես մեր ասում։ Մենք փոխարինել բարդ Բողոսյան։ Քոարցի։ Սուսիշեցի դա երբ նոր եք նշանակել, կարծում եմ ժամանակ ասեցի։ Նույնիսկ տարեթիվ նշեցիք, եթե չեմ սխալվում։ Գիտեք ինչ կա։ Ասեցիք 3 թե 4 տարուց ավելի նույն պաշտոնի չպետք է մնա։ Շատ անգես լինեմ, հիմա ում հարցնեք, կասեք, երբ Գասպարյանն ասել է, քանի տարով է եկել, քանի տարով, քանի տարեց։ Մի սպասեք, որ ես ասել եմ 3 տարի ամենաշատը։ Ես բացառիկ երևույթ եմ 60 տարով եմ եկել, հաշտվեք այն մտքեր, որ պետք է փոխվեք։ Անհամբեր սպասողներ կան, բայց երբ է լրանալու։ Հիմա արդեն չէ։ 60 տարի հարցեր տալու հնարավորություն դուք ունեք։ Աստված ձեզ օգնական։